Շիրակի մարզի Անիպեմզա գյուղը հայ թուրքական սահմանից հեռու ընդամենը 5 կիլոմետր։ Սահմանից այն կողմ Մանիի մայրի տաճարն է, այս կողմում Երերուիկի տաճարը։ Կառուցման թվագրությունը պատմական աղբյուրներում տարբեր է։ Թվագրվում է վաղ քրիստոնեական շրջանի 4-ից 5-րդ դարերի։ Որոշ պատմական աղբյուրներում տաճարը նաև նշվում է իբրև հեթանոսության շրջանի շինություն, որի արտաքին տեսքում նաև պահպանված են հեթանոսական ճարտարապետության հորինվածքներ։ Հսկա բազիլիկ շինությունը կիսավեր է ու համարվում է ճարտարապետական գլուխգործոց։ Հանրապետությունում եզակի համարվող տաճարն իր գեղեցկությամբ ու խորհրդավորությամբ զարմացնում է օտարազգիներին։ Այն նաև պատմական լավագույն միջավայր է ֆիլմերի նկարահանելու համար։ Այսօր երազանքների, նպատակների ու հույսերի ետևից վազող տղան կանգ է առնում, որ միայն մի վայրկյան ետնայի ու որոշի, որտեղ է ավարտվում մանկությունը և որտեղ է սկսվում նոր, մեծ աշխարհը, կանգ է առնում, որպեսի ընթացքի մեջ հանկարծ չկորցնի իր ամենակարևորը, երազանքը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատմական մշակութային ժառանգություն տաճարն այս տարի Եվրոպական ժառանգության օրերի մշակութային կենտրոն դարձավ։ Տեղի ընտրությունն ու տաճարի հնչողության յուրահատկությունները նախապես էին ուսումնասիրվել։ Տաճարի կամարներից դուրս ճարտարապետական հետաքրքիր լուծումներով կառուցված բարձր աստիճանների վրա երգչախմբային դասավորվածությամբ «Հովեր» պետական կամերային երգչախմբն է։ Հոգևոր դասական համերգային երեկոն Կոմիտասյան մեղեդիներով էր հագեցած Հայաստանի վաստակավոր արտիստ դաշնակահար Հայկ Մելիքյանի կատարմամբ։ Պատմական հոգևոր մշակութային անկրկնելի միջավայրում գունային հետաքրքիր լուծումները տաճարին մեկ այլ խորհրդավորություն էին տվել։ Կոմիտասի երաժշտությունը կենտանություն էր ստացել ձուլվել տաճարին։ Քարն ու նոտան դարձան նույնը և Կոմիտասը իր երաժշտության նույն մեղեդիների մեջ քարը դարձրեց հնչյուն և այդ հնչյունները այսօր երևացին մեզ և իրոք մի մտածում կար իմ մեջ, որ իրապես Կոմիտաս վարդապետ լինելով հայ առաքելական եկեղեցու բարի զավակը մնաց անմիջական, մնաց անկեղծ, թե մեր մշակույթին, թե մեր երաժշտությանը։ Եվ այսօր կարծես ճարտարապետությունը և երաժշտությունը խոսում էին նույն լեզվով, համամարդկային լեզվով, և սա մեծ մեկնարկ է, որ մենք և համայն աշխարհը ճանաչի մեծություններին, ոչ թե որպես ազգ, որպես անհատ, այլ որպես հավաքական հայ կերպար։ Պատահական չէ ավստրիացի ճարտարապետ Ստրժիգովսկու խոսքը, որ կենտրոնակմբետ կառույցները իհարկե կոթական տաճարների ակումբը հենց հայկական ճարտարապետության մեջ է, եւ Կոմիտասյան երաժշտությունը, մեր հինավուրց հոգեվոր երաժշտությունը, որը հնչեց այսօր հիասքանչ Հովեր կամերային երգչախմբի կատարմամբ, եւ իհարկե Կոմիտասյան եւ եվրոպական երաժշտություն վաստակավոր արտիստ Հայկ Մելիքյանի կատարմամբ շատ ներդաշնակ էր։ Դաշնակահար Հայկ Մելիքյանի համար առանձնակի նշանակություն ուներ հնագույն տաճարում ելույթ ունենալը։ Երերուիկում առաջին անգամ էր, ասում է հոգում ամեն բան խառնվել է, հայ թուրքական սամմանին Անիի տաճարին այսքան մոտ Կոմիտաս է նվագում։ Կարծում սրանից հարմոնիկ ավելին չի կարող լինել, բնությունը, քարը և երաժշտությունը, Անիի հայացքի ներքո։ Լիզա Ֆրանգլյան, Արա Ծատուրյան, Հորիզոն